Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօրվա մեր զրույցի թեման հերոսներն են։ Հերոսներ, ովքեր են հերոս։ Թվում է, թե ձևակերպումը շատ պարզ է, անգամ պրիմիտիվ, հերոս են մարդն է, ով իր ազգի, իր ժողովրդի և իր պետությանը նվիրվել է անունացորդ, տվել է ամեն ինչ, երբեմն կյանքը և իր հերոսության արդյունքում ինչ-որ իրավիճակ է փոխել, հայրենիքն է փրկել։ Երևի թե հերոսի ընկալումը մեր բոլորի մեջ մոտ էլ այդ է, բայց այստեղ պարզում է, որ այնքան էլ այդպես չէ։ Որովհետև հերոսների նկատմամբ մեր վերաբերմունքն է տարբեր, էապես տարբեր։ Նախ սկսենք նրանից, որ հերոս բառը դա հայրեն չէ, հունարեն բառը։ Եվ եթե այդ բառը արտահայտությունը մեր լեզվամտածողության մեջ չկա, նշանակում է այդ երևույթներ ներմուծով է։ Օրինակ, մենք ունենք վաղ միջնադարյան շատ հարուստ պատմություն, ճակատամարտերի նկարագրություն, խոշոր իրադարձություններ, որտեղ մենք տեսնում ենք թե փառահեղ գործեր, թե դավաճանություններ, բայց երբևէ որը մեկի մտքով չի անցել, որ պետք է առանձնացնել այդ հերոսներին, որոնց մենք այսօր այդպես ենք կոչում։ Մյուս կողմից այդ առանձին անհատականություններ մեր արժեհամակարգի և գաղափարախոսության հիմքում են եղել և շարժիչ ուժն են հանդիսացել։ Նախաքրիստոնեական շրջանում Ավասիկ Հայկնահապետի կերպարը, ապա 5-րդ դարից հետո Վարդանի կերպարը։ Դարձյալ իրանք ձևավորել են արժեհամակարգ, գաղափարախոսություն, բայց որպես հերոս, էլի հերոսին կալում, որպես այդպիսին մեր օրերում է, որ նրանց մենք հերոս ենք կոչում։ Միայն վերջին 100-ամյակում կամ գուցե 10-րդ դարից հետո, 10-րդ դարի վերջից, եւ Արևմտյան Հայաստանում ազատագրական շարժման օջախները ստեղծեցին, առանձին հայ գործիչների հայությունը սկսեց հերոս կոչել։ Գուցե ոչ այն ժամանակաշրջան, բայց մեր օրերում, մեր դասագրքերում, օրինակ Գևորգ Չաուշ, Անդրանիկ Օզանյան, Գարեգին Նժդե, Դրաստամատ Կանայան և նրանց համար այսօր մենք հերոս ենք կոչում, հերոսացնում ենք մեր օրերում էլ Մոնթե Մելքոնյան և մյուս հերոսները կամ հակահերոսները։ Էլի միանշանակ չէ այս ամենը, որովհետև ստացվում է, որ հերոս երևույթը, ինչպես որ ցանկացած կրոն, այսօր դառնում է, այսպես ասած, քաղաքական շարքումների գործիք և առարկա։ Տեսեք, խորհրդային տարիներին, եթե որևէ մեկը, որևէ մի հայ համարձակվեր, Գևորգ Չաուշի, Համազով Սրվանձտյանի, Դրաստամատ Կանայանի, Գարեգին Նժդեհի անունները տալ, նրանց երևի թե բանտարկություն ու աքսոր էր սպառնում։ Եվ խորհրդային տարիներին ընդունված արժեհամակարգով գաղափարաբանության մեջ բացարձակ այլ էին հերոսները։ Գայ, Ալեքսանդր Միասնիկյան, չգիտեմ, ստեղ Ստալին, Լենին Պապիկ, Մեշոկ Պապիկ, Զմեր Պապիկ, և փոխվեցին արժեքները, փոխվեցին նաև հերոսները։ Հիմա ինչը ստացվում է, որ այդ հերոսներն էլ են փոփոխական արժեքներ։ Ստացվում է, որ այո։ Եվ եթե հերոս երևույթը փոփոխական արժեք է, հապա ինչու հասարակության միստ վարհատվածը ունակ չէ հավասարական շուրջ ընդունել ցանկացած քննադատական խոսք այդպես կոչված հերոսների մասին, հերոսների վերաբերյալ։ Օրինակ ինքս շատ եմ հանդիպել ընդդիմություն, երբ ասում են, մեր հասարակության մեջ ընդունված բոլոր արժեքները տակնու վրա է կանում, քարուքանդ է կանում և այլն։ Նախ եթե մենք ընկալում ենք մեր հասարակությունը ընդհանեն 30 տարեկան է, և այս 30 տարվա արժեքների մասին է խոսքը, բանախորդ հազարամյակները։ Եվ կրկնում եմ, մեր ծնողների համար բոլորովին այլ հերոսներ էին, մեզ համար այլ հերոսներ են։ Եվ ինչպիսի հերոսներ իրենց դիմագծով պիտի կանգնեն մեր զավակների առջև։
փոփոխական արժեք է Թերուսը։ Բայց ստա խնդիրը անձի մեջ չի, գաղափարաբանության եւ արժե համակարգի մեջ է։ Հերոսը հերոս է, մարդով իր կարեցած արել է, իր ունակությունների չափով արել է կամ չի արել, կամ հակահերոս է դավաճանել է, այդ վերաբերմունքն է ստեղ խնդիրը եւ էթնոսի մեջ ձևավորված այդ էթնոմտածողությունը, որը արգասիքն են հանունների, այդտեսեք ասում ենք զատում ենք, ես ենք զատում ենք, ենենք զատում ենք աշխարհին, ես մարդն ենք տվել, զատույն այն մարդն ենք տվել, այ խնդիրը մեր վերաբերմունքն է անհատականություններին եւ այդ հերոսներին, այսպես կոչված, որ այսօր անքան հեղեղուկ է, այնքան խոցելի է։ Եվ արդյոք մեր ճանաչած, իմացած հերոսները հերոսներ են, ոչ թե հակահերոսներ։ Եվ մեր ինչին են պետք այդ հերոսները։ Իրենց մասին խոսալը մեր ինչին է պետք։ Իհարկե պետք է։ Պետք է խոսել իրենց մասին եւ պետք է նրանց դրոշ սարքել, բայց դա ուղղակիորեն ինքնանպատակ չպիտի արվի։ Եթե թերոսի անցած ուղին, ճանապարհը ուղղակիորեն ուսուցողական չէ եւ մենք դրանից դասեր չենք առնելու, այս դեպքում դա դառնում է ընդհանրապես պատմության մեջ գրված մի նախադասություն կամ, չգիտեմ, արխիվներում արդեն վրեն փոշին նստած ինչ-որ մի թերթ։ Բայց հերոսը հենց նանով է հերոս, որ հազարամյակներ, հարյուրամյակներ, գուցե ինչ-որ տասնամյակներ շառունակ ինքը ուղեցուցն է սերունդների։ Մենք ունենք նման հերոսներ, ունենք, կարծում եմ, օրինակ Մոնթեյ կերպարը մեր հասարակության մեջ որևէ մեկի մոտ ջոր բան չի առաջացնում, հակակրանք չի առաջացնում, ընդունելի հերոս է բոլորի կողմից, մարտով մաքարել է իր պայքարով, նաև իր կյանքի գնով արժանացավ հերոսի կոչման, բայց նա իսկապես հերոս էր։ Իհարկե մենք ունենք էլի հերոսներ, ովքեր չունեն այդ հերոսի կոչումը, ունենք նաև հերոսներ, ովքեր արժանի չեն այդ հերոսի կոչմանը։ Եվ մի սպիսի ընդունված ծիծաղելի եզրույթ ասեմ, Հայաստանի Հանրապետության ազգային հերոս եւ Արցախի հերոս, ծիծաղելի էս, եթե հերոս, նա պիտի լինի ազգինը։ Այսինքն այդ Արցախի հերոսը ստացվում է կռվել է, հերոսացել է, արյուն է թափել միայն արցախցու համար եւ ոչ թե հայաստանցու, երևանցու, լոռեցու կամ շիրակցու։ Ինչ եք կարծում, եթե ես վաղը որոշեմ, ասենք, կամ լոռու մարզպետը որոշի լոռու ազգային հերոսի կոչում սահմանել, ինչպես կընկալվի դա հասարակության մեջ։ Արցախյան առաջին պատերազմի հաղթանակի ճարտարապետը, կոմանդոսը Արկադի Տեր-Թադևոսյանը Հայաստանի Հանրապետության ազգային հերոս չէ։ Իդեպ նաև այստեղ պիտի որոնել մեր վերջի ցավալի պարտությունը։ Եթե դու հայ, Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետության այսպես կոչված հպարտ քաղաքացի, ունակ չես գնահատել քո իսկական հերոսի, դու այսօր արդյոք ի վիճակի ես ինքդ սխրանքների եւ հերոսություն։ Ոնց է, որ բոլորը հպարտանում էիք Շուշիով, Շուշի ազատագրությամբ, բայց Շուշի ազատարարը, հաղթանակի ճարտարապետը հերոսի կոչում չուներ, նա Արցախի հերոս էր։ Այսինքն կոմանդոսը, որ անցնում էր այդ Բերձորի մաքսակետել, չասեմ են, ուսել լավահանչում, Տամոժնյան, ինքը դառնում էր Հայաստանի Հանրապետության շարքային սովորական քաղաքացի, չէ՞։ Արցախում հերոսը ասեղ հերոս չի։ Այսինքն դա այն գլխից մեր մոտ այդ բաժանումը կար, որը սխալ էր, ծաղր էր, ծիծաղի արժանի, չգիտեմ, անհետ ինչ-որ մի բան է այդ Արցախի հերոս կոչվածը։ Կամ 20-րդ դարի կամ վերջին հարյուրամյակի մեր ամենափառահեղ հաղթանակ, որ արցախյան առաջի պատերազմ զարգ բերած հաղթանակն էր, այդ հաղթանակի կերտողներ, շատ կերտողներ հերոսներ չէին ու հանկարծ հերոսանում են, ովքեր բանա դիրիժոր Չեքիջյանը, Հովհաննես Չեքիջյանը, խոնարհվում եմ տաղանդի առաջ, խոնարհվում եմ հանճարի առաջ, բայց տաղանդավոր ու հանճարեղ լինել, կարծեմ, հերոսություն չի։
Էդուարդ Էռնեկյան մարդը լավ բիզնեսմեն է եւ սեփական բիզնեսը հաջողությամբ ղեկավարելու համար դարձավ Հայաստանի Հանրապետության ազգային հերոս։ Ծիծաղելի է։ Էլի անդրադառնան կոմանդոսին։ Արցախյան առաջին հաղթանակի ճարտարապետ կոմանդոսը, Շուշին ազատագրողը ազգային հերոս չի, Արցախի հարավը Ֆիզուլին թշնամուն հանձնողը ազգային հերոս դարձավ այսօր։ Ծիծաղելի է, չէ՞։ Ծավալի է։ Եվ սա ուղղակի երևույթ է, որը մեր արժեհամակարգի սնանկությունն է մատնացուցանում։ Իհարկե կարող եք ասել, որ անկախ պետական կոչումներից կոմանդոսը մեր հերոսն է, մեր սիրելին է, հա, այդպես էլ կա, բայց հասարակության և պետության տարբեր արժեքների դավանելը ստեղ լավ երևում է, և իշխանությունների ներկա թե նախկին և մեր հասարակության միջև այդ ջրբաժանը անջրպետն է երևում։ Այսինքն մենք տարբեր արժեքներ կրող ենք, հայությունը, Հայաստանի բնակություն և Հայաստանի իշխանությունները, ինչու այդպես։ Եվ դարձյալ խոսենք մեր հայոց ազգային հերոսներից։ Ինչու եմ ես հենց անդրադառնում, որովհետև կրկնում եմ, ըստեղության հերոսը պիտի դիմագիծը հանդիսանա հասարակության և ինքը միայն պատմական կերպար չի, նա պիտի առաջնորդող կերպար դառնա սերունդների համար։ Այլ ինչ հերոսներ ունենք։ Վազգեն առաջին կաթողիկոս, Վազգեն Բուխարեսցի։ Ես հիշում եմ իրեն, երբ նա կաթողիկոս էր, նա դեռ իր ողջության օրոք հայության սիրելին էր։ Բայց ցավոք սրտի պիտի փաստեմ, որ հայությունը կամ հիշողություն չունի, կամ էլ չի ցանկանում տեսնել ակնառում։ 1961 թվական Թուրքիա կատարած հովապետական այցի ժամանակ ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն առաջինը իր ձեռքով ծաղկեպսակ է դնում Հայասպան ցեղասպան Մուստաֆա Քեմալ Աթաթուրքի դամբարանին Շիրիմին։ Լուսանկարները կան, մամուլի հրապարակումը կա, ես սիրով կտրամադրեմ ձեզ։ Եվ նա այսօր Հայաստանի Հանրապետության ազգային հերոս է։ Ես չեմ մոռանա նաև կաթողիկոսյան ելույթը, 89 թե 90 թվականներն էին, որ ազատության հրապարակում արդեն կոչեր էին հնչում, որ այս պայքար արցախյան մարտադաշտում, ռազմադաշտում պիտի լուծվի, թշնամիները պիտի զենք վերցնենք և այլն։ Եվ Վազգեն առաջինը կոչ արեց հայությանը չպայքարել, գնալ տները, այլապես սպառնալով, որ այլապես ձեզ կնզովեմ և հավիտյանս կլռեմ։ Հայաստանի Հանրապետության հերոսը։ Կարեն Դեմիրճյան, Կարեն Շինարար, այդ բացենք կարդանք Կարեն Դեմիրճյանի կենսագրությունը, երբ նա Հայաստանի առաջնորդն էր, ինչեր են կառուցվել Հայաստանում։ Արդյոք Կարեն Դեմիրճյանը միայն այդ մկնատով կարմիր լենտը չկտրեց, և դա իր նախորդի Անտոն Քոչինյանի ձեռքբերումները չէին, կառույցները։ Եթե Կարեն Շինարար է կոչվում, հերոսի կոչում է ստացել Կարեն Դեմիրճյանը Շինարար լինելու համար, ներեցեք, դա ուրեմն պիտի լինի Անտոն Շինարար, ոչ թե Կարեն Շինարար։ Բոլոր հսկայական կառույցները Արփա Սևանից մինչև Մետրոպոլիտեն, այդ դեպի Աստև գնացող երկաթուղի, այդ ինդուստրացում, այդ ամեն ինչը Անտոն Քոչինյանի նախաձեռնություններն ու գործերն էին։ Եվ եթե Կարեն Դեմիրճյանը ազգային հերոս էր, ինչու հոկտեմբերի 26-ին ազգային հերոսի կոչում չուներ։ Պիտի 1999 թվականի հոկտեմբերի 27-ին սպանվեր, որ 28-ին հերոսի կոչումը ստանար։ Այսինքն ստացվում է, որ նա վաստակը ձեռքբերում է, այդ պարլամենտում այդ տերորիստական ակտի արդյունքում սպանվելն էր, այդ էր հերոսությունը։ Եթե հերոս էր, շուտ հերոսի կոչում կտայինք։ Հա, վստահ եմ, չգիտեմ, թող իմ սիրելի կոմանդոսը հրամանատար երկար կյանք ունենա, բայց
Արդյոք պետք է որ մարդուն հետ մահու հերոսի կոչում տան ու մեկը սպասում, ինչու՞ չեն գնահատում նրա վաստակ այսօր։ Այս վերադառնանք Կարեն Դեմբրճյանին։ Կա մի, թեկուզ իմ տարիքի հայ, որ այն ժամանակ պատանեկան տարիքում էր, չի հիշում Կարեն Դեմբրճյանին խոսքը. Ղարաբաղը ջեբս եկեք, հանեմ ձեզ տամ։ Ազգային հերոս։ Եկեք պատմական փոքրիկ էքսկուրս անենք։ Մենք երկակի ստանդարտներ ենք սիրում կիրառել ամենուր։ Ասենք, այսօր շատերս իրավացիորեն և արդարացիորեն մեղադրում ենք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին իր դավաճանական քայլի համար, դավաճանական կապիտուլացիայի համար։ Ես ուրեմն նրան դավաճան համարում և մեղադրում, բայց ես գրեթե վստահ եմ, որ տասնյակ տարիներ անց Երևան կհայտնվի Նիկոլ Փաշինյանի արձան, Նիկոլ Փաշինյանի փողոց։ Հիշում եք չէ, որ Նիկոլ Փաշինյանը դպրոցներն ընկած Սերժ Սարգսյանի նկարներն էր հանում, թե սա անձնի պաշտամունք է։ Բայց իր կենդանության օրոք թույլ տվեց, որ Իջևանում իր արձանը կանգնեցնեն։ Եվ ինչու եմ վստահ, որ դարձյալ դավաճանին հերոսի կոչում կտա և ժողովրդը նրան կհերոսացնի։ Այսօր դա շատերը կան, որ արդեն անում են, բայց մի Նիկոլ Փաշինյան ունենք, որ 100 տարի առաջ հերոսացավ, ոսկ Ալեքսանդր Միասնիկյանի մասին։ Ալեքսանդր Միասնիկյան Կարսի պայմանագիրը վավերացրեց, որով ճանաչեց Արևմտյան Հայաստանը, թուրքերին տվեց Կարսի մարզը, թուրքերին տվեց Նախիջևան, Ադրբեջանին տվեց։ Այսօր մենք ունենք Միասնիկյան պողոտա, Միասնիկյանի անվան դպրոցներ տասնյակ, Միասնիկյանի արձան և ժողովրդի սիրելին է, հալավ բաներ էլ է արել, բայց արդյոք, երբ կշարքի նժարին դնենք, այն որ Կարսի պայմանագիրը վավերացրած հայ գործչին մենք հերոսացնում ենք, դերին է Հայկ Բժշկի անձ, Գայ, ունենք Գայ պողոտա, Գայ արձան, շքեղ փառավոր։ Գործիչով լքեց Հայաստանը առաջին աշխարհամարտի են ամենաթեժ պահին, գնաց Ռուսաստան, խորթեն Ռուսաստանը, ստեղության անցավ թշնամու կողմը և ռուսական օկուպացիոն բանակով եկավ գրավեց Հայաստան և այստեղ այդ բանակում, կարմիր բանակում պաշտոններ զբաղեցրեց, դարձավ Խորհրդային Հայաստանի զինվաճուժերի ռազմական մինիստր առաջին, հերոսը։ Բայց սելի այդ կրկնակի ստանդարտներ, որ չկիրառենք, ստանդարտների մասին ենք խոսում, քաղաքականությունից ու ռազմից այս կողմ գանք։ Երևանը իրավի աշխարհի հնագույն քաղաքներից է, եթե ոչ ամենահին քաղաքը ամբողջ երկիր մոլորակում։ Եթե եվ այն ծակում աշում ենք Շենգավիթի քաղաքակրությունից, ամենաքիչ 6500 տարվա քաղաքային կյանք ունի Երևան։ Բայց ամենահին շինությունը Կապույտ մզկիթն է, ապա 10-րդ դարում ռուսական տիրակալության ժամանակ սարքված ինչ-որ մի շինությունն էր։ Այդ չէ, որ այդպես չի եղել։ Ասենք Շարդենը իր քարտեզով Երևանը նշում էր 32 մզկիթ, 22 եկեղեցի։ Ո՞ւր են հիմա դրանք։ Չկան։ Ո՞վ ավերեց։ Նաև Ղանթարը, Խանի պալատը, քաղաքացիական շինություններ, չգիտեմ, տասնյակ փառայեղ շինություններ, ո՞վ ավելեց։ Ալեքսանդր Թամանյանը։ Այո, փառահեղ ճարտարապետ էր, շատ գեղեցիկ կառուցեց քաղաքը, քաղաքի կենտրոնը, բայց պետք էր, որ ավիրելով կառուցեր։ Ասենք նոր քաղաքը կարելի էր, չէ՞, Աջափնյակում կառուցել, կարելի էր։ Իհարկե կարող եք հակաճառել, թե կոմունիստների հանձնարարականն էր և այլն, բայց չհասկացա, վրացի կոմունիստը ինչու պահեց Թիֆլիզը, Ադրբեջանի կոմունիստը պահեց հին Բաքուն, ուկրաինացին Օդեսան պահեց,
Հա պատկերացնում եք, որ Թամանյանի նման մեկը գար, որոշեր, որ պիտի Պետերբուրգ ավիրի եւ նոր քաղաք կառուցի։ Թամանյանի նման մեկը գար, որոշեր, որ Դոնի Ռոստովը պիտի ավերի, հողին հավասարացնի կամ Օդեսան եւ նոր քաղաք կառուցեր։ Ինչ կանեն ռուսները, ուկրաինացիները կամ նույն վրացիկ ու ադրբեջանցիկ։ Այսօր ինչ-որ մի կիսախարխուլ մնացած պատ են քանդում, ես չեմ արդարացնում քանդողին իհարկե, բայց ազգովի ոտքի են կանում եւ հայհոյում, փախարակում, քննադատում, բայց նույն ազգովի հին Երևանը հողին հավասարացնող Ալեքսանդր Թամանյանին փառաբանում ենք, աստվածացնում ենք, կրկնում եմ, հանապարհ ճարտարապետ էր, բայց կարիքը կար հինը քանդել։ Կարելի էր ուղղակի նոր Երևանը կառուցել Աջափնյակում, հին Երևանի կողքին։ Ալի մեր երկակի ստանդարտների մասին էի խոսում։ Եվ եթե մենք շիտակ չենք նայում պատմությանը եւ իրեն իրենց անուններով չենք կոչում, ակյորեն խնդիր ենք ունենում սերունդների հետ, ինքներս մեզ հետ։ Մենք այս դեպքում պատմություն մեզ համար դառնում է ոչ թե դաս, այլ հեքիաթ։ Իսկ հեքիաթը միշտ չի, որ մեզ ճիշտ ուղով կտանի։ Բոլորս գիտենք Սարդարապատում ինչ կատարվեց 1918 թվականի մայիսին։ Չգոյից հաղթանակ եղավ, ով էր Սարդարապատի հաղթանակի ճարտարապետը, Դանիել բեկ Փիրումյան, տաղանդավոր զորավարով, սակավ ուժերով կանգնեցրեց թուրքական հաղթական բանակի այդ հաղթաշքերթը և ջախջախեց Սարդարապատում։ Բայց մեր դասագիրք գրող պատմաբանները քան ազնիվ ու անաչար չեղան, որ հետո դասագրքերում գրեն, որ բարոյական ճանկման հասավ Դանիել բեկ Փիրումյանը, երբ իր փեսայ Արտյոմ Մակարյանի հետ, գեներալ Մակարյանի հետ, ինչով էր զբաղված հետագան Կարսում, երբ նա Կարսի բերդապետն էր, թալանով, թալանում էր ամենուր և ամեն ինչ, հսկայական, ասենք, միջոցներ կային այնտեղ ռուսներից մնացած, չգիտեմ, ուղղակիորեն անգամ վկայություններ կան, որ իր ծառայողական մեքենաներ վաճառել, չգիտեմ, Կարսի բերդում անգամ են հոսանքի կաբելները չկային։ Հսկական թալանը, որ Թիֆլիսում թալանում ծախում էր Դանիել բեկ Փիրումյան, բարոյական անկման էր հասել, եւ այստեղ պիտի նաեւ որոնել Կարսի անկման պատճառները, որ զորքը բարոյալքված էր, ու չկռվեց, հա հեշտ է ամեն ինչ բոլշևիկների վրա բարդելը, բոլշևիկյան գործոններ կար, բայց հիմնական գործոնը դա էր։ Եվ եթե դասագիր գրող պատմաբանները ազնիվ, պարկեշ, տանաչար լինեին, գուցե մենք այսօր գեներալ Մանվելներ չունենայինք, գուցե մենք այսօր չունենայինք մեր բանակը տարիներով թալանած և դրանով հարստություն դիզած ինչ-որ գեներալներ, բայց քանի որ նրանք գիտեն, որ Դանիել բեկ Փիրումյան այդ տաղանդավոր ճիվաղի կերպարը մեր պատմագիտությունը կոծկում է, միայն լավ կերպով է ներկայացնում, է ինչու չթալանենք որ։ Եվ հերոսների մասին մեր վերաբերմունքը ամբողջացնեմ հետևյալով, համեմատելով երկու հերոսի, ով ձեզնից երբևէ եղել Արևմտյան Հայաստան կամ Թուրքիայում գիտի մի կերպար Մուստաֆա Քեմալ Աթաթուրք, թուրք ժողովրդի հերոսը, այսկապես հերոս էր, հերոս, ովհետև տրորված, բարոյալքված, ջարդված օտարների կողմից մասնատված Թուրքիան կարողացավ միավորել, համախմբվել, սկսել իր միլլի շարժումը, ազգայնական շարժումը և կերտեց ներկայիս զորեղնի պետությունը։ Եվ ամեն թուրքի բնակարանում Աթաթուրքի նկարն է, Աթաթուրք նշանակում է թուրքերի հայր, ամեն սարի գլխին Աթաթուրքի պատկերն է, նա Կարսի բերդի, հենց միջնաբերդի ամենաբարձր տեղում Թուրքիայի Հանրապետության դրոշն Աթաթուրքի նկարն է և գրված է «Հայրենիքը պարտական է քեզ»։ Մենք չունենք նման հերոսներ, ունենք Արամ Մանուկյանը, նա արեց նույնը հայության համար 2-3 տարի ավելի շուտ, քան Աթաթուրքը Թուրքիայում,
դերվանում Արամ Մանուկյանը հայոց պետականության հիմքերը դրեց, հետո ռուսները խանգարեցին այդ գործին, բայց 1918 թվականի Հայաստանի Հանրապետության ծնունդի համար մենք պարտական ենք Արամ Մանուկյանին։ Իսկ ով գիտի Արամ Մանուկյանի մասին։ Քչերը։ Միայն տարիներ առաջ, 2-3 տարի առաջ ունեցանք Արամի արձանը։ Իսկ Արամ Մանուկյանի տունը Հանրապետության հրապարակի մոտակայքում հազար ներողություն մինչև վերջերս հասարակական զուգարան էր։ Դուրը բաց, ավերված, փշրված, այսպես, և ինչու այն մինչև օրս չկա վերանորոգած Արամի թանգարան կամ թեկուզ առաջին Հանրապետության թանգարան չի։ Տեսնում եք, որ հերոսների նկատմամբ մեր վերաբերմունքն է ծաղր։ Նախ մենք ինքներս չենք ճանաչում իրական հերոսներին, ինչպես շատ դեպքերում կեղծարժեքներ ենք դավանում, կեղծարժեքների հետևից գնում, և հետևաբար, երբ որևէ մեկը սթափության կոչ է հնչեցնում կամ փորձում է քննադատական վերաբերմունք, քննադատական խոսք, ինչ որ մի գործի մասին, այսպես սրերով ենք ընդունում։ Բայց ես բերում եմ օրինակներ, ընդհանեն օրինակներ, որոնց հավաստիությունը կարող եք դուք ինքներդ ստուգել, և տեսնում եք, որ մեր վերաբերմունքը նույն մեր հերոսներին, իրական և կեղցերոսներին տարբեր են, և մենք երկանկի ստանդարտներ ենք իսկապես կիրառում։ Եվ վերջում դարձյալ բանաձև դարձած այս արտահայտությունը, որ ցանկացած անհատ հասարակություն կամ ազգ, էթնոս, որ ունակ չշիտակ նայել իր իսկ պատմությանը, նա դատապարտված է կրկնել իր պատմության սխալները։ Նա դատապարտված է շանակ երկրպագել կեղծ հորինովի հերոսների։ Եվ այդ հասարակության մեջ իրական հերոսները միշտ էլ մնալու են ստվերում։ Այսքանը, շնորհակալություն։